Ադրբեջանը շարունակում է արգելափակել Հայաստանից դեպի Արցախ միագազատարն ու էներգասնուցումը, խախտելով միջազգային մարդասիրական նորմերը, Արցախահայության բավարար կենսամակարդակի, կրթության եւ մի շարք այլ իրավունքներ։ Հանրակրթական դպրոցները միջին մասնագիտական ուսումնական հաստատություններն ու արհեստագործական ուսումնարանները ժամանակավորապես փակվել են ջերուցման բացակայության պատճառով։ Արցախի հանրապետության դպրոցների մեծ մասը ջերուցվում է փայտով, բայց փաստացի աշխարհից հետո պարզվեց, որ մեր երեխաների մեծ ամասնությունը հաճախում են հենց գազով ջերուցվող դպրոցներ։ Օրինակ, եթե օրինակ բերենք Ստեփանակերտի քաղաքի դպրոցների վրա, դպրոցների մեծ ամասնությունը նույն ձևի ջերուցվում է գազով, բայց մեր երեխաների 2/3-ը հաճախում են հենց այդ դպրոցները։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարի պաշտոնակատարն ասում է, որոշումը դժվար են կայացրել, բայց եթե փայտով ջերուցվող դպրոցներում շարունակեն պարապմունքները, խնդիրներ կառաջանան ուսումնական տարվա վերջին, սովորողների կեսից ավելին ուսումնական ծրագրից հետ կմնան, ուսումնարանների և քոլեջների դեպքում որոշումը ևս ընդհանուր է։ Հիմնականում իրանք ջերուցվում են գազով, որոշներում նաև ստանում են երեխաները սնունդ, սննդի բացակայության պատճառով, ջերուցման խափանման պատճառով նաև որոշում ընդունվեց դասերը ժամանակավորապես դադարեցնել։ Ուսումնական գործընթացը բարձրագույն ուսումնական հաստատություններում շարունակվում է, համալսարաններում կիսամյակային ստուգումներ են։ Մենք չենք կարող ընդհատել, թողնել կիսատ, քանի որ այստեղ արդեն սրանց հետ կապված են այլ գործընթացներ, երեխաների տեղափոխման հետ կապված մյուս կիսամյակ եւ այլ։ Հեռավար ուսուցման հնարավորությունը ոլորտի պատասխանատուները քննարկում են։ Հասմիկ Մինասյանի խոսքով հովարային անջատումների պայմաններում այն արդյունավետ լինել չի կարող։ Հովարային անջատումների պատճառով, նաև տրանսյալներով, նաև ինտերնետ կապի խափանման պատճառով մենք չենք կարող լրիվությամբ լիարժեք անցնել այդ ուսուցման մեթոդին։ Ուզում եմ նաև նշել, որ դպրոցների տնօրենին մենք հորդորել ենք հանձնարարել իրենց աշխատողներին, ուսուցիչներին, դասվարներին անմիջապես ամենօրյա կապ պահել այս օրերին իրենց սաների աշակերտների հետ և իրենց դասարաների անհատական չատերում և այլն առաջադրանքներ անպայման տալ երեխաներին և այս հույսով ենք փոքրիկ արձակուրդից հետո նորից պահանջել, ստուգել։ Նախարարի պաշտոնակատարը լիահույս է, որ ստեղծված իրավիճակում սովորողների ծնողներն առավել հետևողական կլինեն երեխաների կրթության հարցում։ Պարապմունքները վերսկսելու մասին նախարարությունը հանդես կգա լրացուցիչ հայտարարությամբ։